Բարև սիրելիներ, շնորհքև հաղորդում ցեզի հորասուծմեն եւ Տեր Հիսուս Քրիստոս է։ Այսօր մի շարունակենք այդ նյութը երկրորդ բաժինով, որը սկսած էինք անցյալ անգամ, որ գսե անոնք, որոնք ավետարանը չեն լսած կամ չէին լսած, ինչպես կփրկվեին։ Ավետարանը չլսողները ինչպես կփրկվեին 1000 Քրիստոսի առաջ կամ 500 Քրիստոսի առաջ կամ 2000 Քրիստոսի առաջ լադիգա Չինաստանի մեջ, Հնդկաստանի մեջ կամ մեկ ուրիշ դեղեր, ուր ավետարանը չեր հասած, հատկապես որ Հիսուսը յետք է որ ավետարանը դարածվեցավ։ Սակայն ոստեղը գուզեմ փամասել որ ավետարանը գար Հիսուսի առաջալ, բայց բարձրապես Հիսուսի անունն էր որ չգար, ավետարանը գար ինչպես Ատամենը սկսյալ եւ հատկապես յետքը նախահայրերը եւ հրյա ժողովուրդ ասո ժողովուրդը 5 դագարանի մեջ կհավատային որ Մեսիան պիտի գա։ Մեսիան պիտի գա եւ իրենց համար պիտի մեռնի, որպես իրենց մեղքերը կավե։ Հետևաբար ադիգա կհավատային որ պիտի գա, իսկ մենք կհավատանք որ եկավ։ Ուրեմն նույն մեսեջն է, նույն ավետարանն է, որ գար 5 դագարանի մեջ աթամենը սկսյալ հատկապես յետքը Մովսեսով հրյա ժողովրդի մեջ եւ մինչեւ անշուշտ Հիսուսեն յետք անշուշտ հստակ եղավ անունը Հիսուս Քրիստոս է, երևաբար Մեսիան Աստծո որդին է Հիսուս Քրիստոսն է։ Ավելի հստակ եղավ անունով եւ անշուշտ նաեւ դարածվեցավ ավետարանի կարոսությամբ։ Սակայն հարցումը հետեւյալն է, որ ինչպես լսեցին բոլոր ազգերը։ Եվ անցյալ անգամ տեսանք, որ պետք չի գար, որ բոլոր ազգերը լսեն, այլ բարձրապես պետք է գար, որ միմիան ընտրյալները լսեն։ Եվ ընտրյալները խոսեցանք ով որոնք են անցյալ անգամ, բարձր ամփոփ ասեմ, որ Հռոմայացիս 8:29-ի մեջ կսե զանոնք, որ Աստված առաջվնե գճանշնար։ Եվ այդ Պետրոս առաջին գլխուն 1 եւ 2-րդ համարներում մեջ կսե ասոնք են անոնք, որոնք ընտրյալ են, ընտրված Հոր Աստծո կանխագիտությանը համեմատ կամ համացայն։ Ուրեմն միմիան ընտրյալներն են, որ պետք է լսեին, որբեսի անշուշտ հավատային եւ փրկվեին։ Եվ այսօր պիտի տեսնենք, որ նույնիսկ պետք չի գար այդ ընտրյալները մեկտեղ հավաքված լայն, այսինքն Հրեաստանի մեջ կամ հրյա ժողովրդին մեջ, որովհետեւ Աստված կսե, Աստծո կսե, որ բոլոր ազգերեն կհավաքե, բոլոր ժողովուրդներեն կհավաքե։ Ուրեմն իր ընտրյալները, հետևաբար պետք չգար որ միայն մեկտեղ, այլ ավետարանչական ժողովներ եղավ 5 դարանի մեջ։ Ավետարանչական ժողովներ եղան եւ ադի է որ այսօր պիտի տեսնենք 5 դեղեր, ուր հստակ կերպով գսե թե ավետարանչական ժողովներ գար եւ դարածված էր աս Մեսիայի բարիլուրը 5 դարանի մեջ եւս։ Առաջին համարը որ պիտի առնենք Գործարքելոց 15-րդ գլխուն 21-րդ համարը գսե վասնզի Մովսես 5 տարերեն իվեր ամեն քաղաքի մեջ զինք կարոզողներ ունի եւ ժողովարաններու մեջ ամեն շաբաթ օր կգարտացվի։ Նկատեցեք թե 5 տարերեն իվեր Մովսես եւ այսինքն Մովսես 5 դարանը Աստծո ժողովուրդը 5 տարերեն իվեր ամեն քաղաքի մեջ զինք կարոզողներ ունի։ Եվ ինչ կկարոզեին անոնք, կկարոզեին թե Մեսիան պիտի գա եւ իրենց փրկե, կկարոզեին այս բարիլուրը ավետարանը, թե իրենք չեն գնար փրկվել իրենց գործերով այլ միմիան Հիսուսի կամ անշուշտ Հիսուսի անուն չգար, այլ Մեսիային արյունով է որ կրնային փրկվել։ Ուրեմն այս մեսեջը, այս ավետարանը գար ամեն քաղաքի մեջ կսե Գործարքելոց 15-րդ գլխուն 21-րդ համար հետաքրքրական է ամեն քաղաքի մեջ կնշանակի ամեն մեծ քաղաքի մեջ ամեն մեծ հիմնական քաղաքներում մեջ բոլոր երկիրներուն մեջ երկրորդ հատվածը Դանիել 3-րդ գլխուն 29-րդ համարին մեջն է նորեն մեծ ավետարանչական ժողով գիտեք այդ գլխուն մեջ էր որ Սեդրակ Միսակ եւ Աբեդնագով նետվեցան գրագեն փոցին մեջ եւ չայրեցան ազատագրվեցան Աստծո հրաշքով։ Սակայն եւ որ ելան Նաբուկոդոնոզոր գսե արդի ես հրաման գուդամ որ ամեն ժողովուրդ ազգ ու լեզու եթե որ Սեդրակի Միսակի ու Աբեդնագովի Աստծոյին դեմ սխալ բան ասեն գդոր լան ու անոնց դունը աղբանոց ըլլա բասնզի ուրիշ աստված չգա որ կարող լա այսպես ազատել։ Նկատեցեք Պապելոնի կայսրությունը
որ գերտար Բարսկաստանի սահմաններեն մինչև Եգիպտոս այդ բոլոր ժողովուրդները լսեցին այս բարի լուրը կնշանակի հрьяաներու այս մեսեջը ինչպես լսեցին Նաբուկոդոնոզոր թագավորին հրամանով երբ այդ հրաշքը եղավ այդ ռովարդակը գրեց եւ գսե հրաման գուդամ որ ամեն ժողովուրդ ասկ ու լեզու ինչն է վախնա որ մե սետրակի միսագի ապետնակովի ասուզմեն եւ ադորս տեմ սխալպամճսե եւ եթե էսեդ գդորկդորլա ուրեմն վասնզի ուրիշ աստված չգա որ կարող լա այսպես ազատել երրորդ ավետարանչական ժողովը նույնինքը նորեն Դանիել կրկին մեջն է 6-րդ գլխուն 25-ն 27-ը եւ այս անգամ կայսրությունը շատ ավելի մեծ էր Հնդկաստանի սահմաններեն գերտար մինչև Հունաստանի մեջ եւ Եգիպտոսի մեջ ուրեմն ասիգայալ Բարսկաստանի կայսրությունն էր Ավան ժամանակ եւ որ տարեթակավորը ուրեմն Դանիելին կուպին արյուզներու կուպին մեջ տնեդեց եւ անշուշտ հրաշքով մազադակրվեցավ Դանիել հանորեն նույնպես այնադեն տարեթակավորը գգարտամ ուրեմն Դանիել 6:25-ն 27-ը այնադեն տարեթակավորը բոլոր երկրի վրա բնակող ժողովուրդներուն ասկերուն ու լեզուներուն այսպես գրեց Ձեր խաղաղությունը շատ նա ինձ մի հրաման ելավ որ իմ տակավորությանս բոլոր իշխանությանը մեջ Դանիելի ասուզույն երեսեն տողան ու վախնան վասնզի անիգա գենթանի աստված է ու հավիդյան գգենա եւ անոր թակավորությունը չավրվիր ու անոր իշխանությունը մինչեւ վերջը գմնա անիգա գազադե ու գփրգե եւ երկնքի մեջ ու երկրի վրա նշաններ ու հրաշքներ գնե որ Դանիելը արյուծներուն պերնեն ազատեց նկատեցեք որ նորեն ավետարանչական մեծ ժողով մնե Բարսկաստանեն ներողություն Հնդկաստանեն մինչեւ Հունաստան եւ բոլոր ժողովուրդները լսեցին որ հрьяաներու աստվածը մգա Դանիելի աստվածը որ անոր մասին մեծ հրաշալի բաներ գրվեցավ ուրեմն այս ռովարդակով հետեւաբար անոր հետաքրքրված էր անոր ընդրյալ էր ուրիշ խոսքով բիդի լսեր բիդի բրբդեր բիդի կիտնար եւ բիդի հարցներ եւ գիտեք որ ինքն մոքերը նոր գդագարանի մեջ գիտցան որ Պետլեհեմի մեջ կամ գիտցան որ Հրեաստանի մեջ բիդի զնի թակավորը մեսիան բիդի զնի ինչպես գիտցան այդ քիրքերեն 5 դագարանի քիրքերեն որոնք եւ հрьяաներ են որոնք իրենց մեջ կգտնվեին այդ ժողովուրդներում մեջ կգտնվեին եւ այսպիսի հրովարդակներով իրենց հետաքրքրությունը կրկրվեցավ եւ հարցուցին եւ բրբդեցին եւ գարտացին եւ հասան Հիսուսի ոտքին անշուշտ այդ ժամանակ սակայն 5 դագարանի մեջ նույնպես մեսեջը հասած էր իրենց հետեւաբար գրնային հрья դառնալ ահա 4-րդ հատվածը որը սեմցեզի Եստեր 8-րդ գլխուն 17-րդ համարը գսե եւ ամեն կավարներու մեջ ու ամեն քաղաքներու մեջ ուրթակավորին հրամանը ու հրովարդակը հասներ հрьяաներ ուրախություն ու ծնծություն ունեցան եւ գոչունքի ու դոնախմբության օրերին ու երկրին ժողովուրդներեն շատերը հрья եղան վասնզի անոնց վրա հрьяաներուն վախը ինգավ նայեցեք որ ժողովուրդներեն շատերը 5 դագարանի այլևս մեսեջին սկսան հավատալ հрья եղան եւ սկսան սորվիլ այս մեսիային վրայով ուրեմն անոնք որոնք ընդրյալ էին անպայմանորեն հասավ իրենց այս մեսեջը եւ հрья եղան շատերը ոստեղը գսե ուրեմն եւ վերջին հատվածը Հովնանու քիրքն է Հովնանու մարգարեին քիրքն է որ գիտեք ինքը գրվեցավ որպես միսիոնար գրվեցավ Իրաքի Նինվե շրջանը եւ ոնդեղը պիտի կարոզեր հрьяաներու ասուզունի մասին հետեւաբար նաեւ անոնք պիտի գիտնային եւ պիտի ապաշխարեին եւ պիտի լսեին մեսիային վրայով եւ այդ մեսիային վրայով որ լսեին եւ հավատային ինչպես Աբրահամ լսեց ու հավատաց ինչ կլային գարտարանային ինչպես Աբրահամ արդարացավ հավատքի հիման վրա դեգուստեր Հիսուս չեր եկած հետաքրքրական է եղբայրներ քույրեր ուրեմն նկատեցեք թե 5 հատվածներու մեջ հստակ եղավ թե մեծ ավետարանչական ժողովներ կար 5 դագարանի մեջ հետեւաբար այդ ընդրյալները պետք չունեին որ անպայմանորեն մեկ ժամանակի մեջ եւ կամ մեկ երկրի մեջ Հրեաստանի մեջ մնային ապրած լայն որբեսի լսեին այս մեսիային վրայով հрьяաներեն եւ Մովսեսի օրենքեն
այլ նույնքն բոլոր լեզուներեն, բոլոր երկիրներեն ժողովուրդներում մեջ կրնային բնագիլ եւ բարձրապես իրենց կհասներ ճիշտ ժամկետին մեջ իրենց կհասներ այս մեծ ավետարանչության ժողովները կամ հրովարդակները եւ իրենք ավելի կբրբդեին, կհասկնային եւ կհավատային հետեւաբար կփրկվեին։ Ուրեմն միսեր ինչպես կփրկվեին, անոնք որոնք չէին լսած ավետարանը, գլսեին ավետարանը եւ գլսեին ահա դեսանք այսօր զանազան ավետարանչական այդ ժողովներեն 5 դագարանի մեջ եւ ասենք բոլորը պետք չունեին լսել, այլ միայն պետք ունեին այդ ընդրյալները լսեն եւ հավատան։ Շատ աղիք ոստեղը գուզեմ գանք առնել Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Օգնության աղոթությունը ձեր բոլորին հետ լա ամեն։